Լրիվ խեղկատակության եմ վերածվեց։ Այո։ Ծաղկյան էլա դուս կանի։ Բայց տանի քուժիվեր են դնում ակնհայտ։ Ինչ պետք կանի։ Այդ բանը պատասխան չեմ քննարկել, ասում չեմ քննարկել, առաջին փոսից ներկայացված Հայաստանի Հանրապետության Պետանական Օրենսդրությունը։ Բաո պաշամուցը գնահատում այս իրավիճակը։ Ես պետք է դահատեմ։ Բարո Մելքոմյան, ըստ երևույթի ամբողջ լիստն եք ապոյի գոտում։ Հա, մի հատ գնա խմբակցություն, գնա խմբակցություն, հա, խմբակցություն։ Բարո Մելքոմյան, խմբակցություն գնաց։ Քննարկելուց հետո կասեմ։ Բարեփոխումների մասին, ողջամասնության հնարավորություն տալու մասին, դրանք ընդհանրապես